Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, որ վերադարձությունները նախամարում։ Հայ-թուրքական սահմանը կարող է բացվել միայն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման դեպքում, ասել է Թուրքիայի ագնախարար Հական Ֆիդանը։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցային գործընթացը շարունակվում է։ Մարգարայի անցակետը վաղուց պատրաստ է սպասարկել երրորդ երկրների քաղաքացիներին եւ դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց, վստահեցրել է ՊԵԿ նախագահը։ Վերջինս անդրադարձել է նաեւ թմրանյութերի մաքսանենգության դեպքերին։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանի գլխավորած պատվիրակությունը Լոնդոնում մասնակցել է ցամաքային պատերազմավարման հարցերին նվիրված ամենամե համաժողովին, որի ընթացքում Ասրյանը հանդիպել է բրիտանական բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ Ռոլանդ Ուոքերի հետ։ Գործադիրի այսօրվա որոշումներից մեկով փոփոխություններ են նախատեսվել ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում։ Մյուս որոշումը վերաբերում էր վերակառուցման և զարգացման միջազգային բանկի կողմից Հայաստանին 40 միլիոն դոլարի վարկի տրամադրմանը։ Ապահովագրական համակարգը կներդրվի փուլային տարբերակով 3 տարիների ընթացքում, ասել է առողջապահության նախարարը։ Նա նաև անդրադարձել է իր հնարավոր պաշտոնանկության մասին լուրերին։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը հրավիրվել պաճառը Պաղեստինյան Համաս արմատական շարժման քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանություններ։ Կառույցի գլխավոր քարտուղարի տեղակալը հայտարարել է, որ անհրաժեշտ են դիվանագիտական ջանքեր տարածաշրջանում խաղաղություն ապահովելու համար։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը թուրքական սահմանին տված հարցազրույցում անդրադարձել է հայ-թուրքական սահմանի բացման հնարավորությանը, նշելով, որ դա կարող է տեղի ունենալ միայն Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման դեպքում։ Ադրբեջանի և Հայաստանի միջև բանակցային գործընթացը շարունակվում է։ Եթե հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը ամբողջացվի, ապա սահմանը կարող են բացել, ասել է Ֆիդանը։ Հիշեցնենք, Մարգարայի անցակետում օրերս տեղի էր ունեցել Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչների հանդիպումը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության մամուլի քարտուղարի տեղակալ Վեդանտ Պատելը ձեռն պահ է մնացել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանակցությունները մեկնաբանելուց։ Ես երկու երկրներին հնարավորություն կտայ խոսել այս հարցի վերաբերյալ, ասել է նա, ի պատասխան Հայաստանի և Թուրքիայի բանակցությունների 5-րդ հանդիպման։ Մարգարայի անցակետը վաղուց պատրաստ է սպասարկել երրորդ երկրների քաղաքացիներին և դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց, լրագրողների հետ զրույցում ասել է պետեկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադացյանը։ Նա նաև անդրադարձել է թմրանյութերի մաքսանենգության դեպքերին։ Հայ-թուրքական սահմանին գտնվող Մարգարայի անցակետը պատրաստ է շահագործման, սակայն դրա համար քաղաքական որոշում պետք է կայացվի։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասաց պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանը։ Մարգարայի կետը պատրաստ է սպասարկելու երրորդ երկրների քաղաքացիներին և դիվանագիտական անձնագիր ունեցող անձանց։ Ինչ վերաբերում է թուրքական կողմում գտնվող մաքսակետում իրականացվող աշխատանքներին, Բադասյանը նշեց, որ այդ մասին տեղեկատվություններ չունի։ Խոսելով պետական եկամուտների կոմիտեի կողմից թմրամիջոցների մաքսանենգության և դրանց ապօրինի շրջանակության առության պայքարից, Բադասյանը նշեց, որ վերջերս Հայաստանի սահմանի ցամաքային անցակետում բացահայտվել են թմրամիջոցի մաքսանենգության դեպքեր։ Վերջերս երկու հրապարակում են կարել 6 կիլոգրամ մետամֆետամինի մասին, որով նաև հետո շղթա էր բացահայտվել, այսինքն ով ուներ փոխանցում, ով էր վերջնական ստացողը, կոնկրետ 6 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոցը սկաների միջոցով էր բացահայտվել, այսինքն նկարը ցույց էր տվել դինամիկի մեջ կասկածելի իր զնութաներ ենթարկվել եւ հայտնաբերվել էր այդ խախտումը։ ՊԵԿ նախագահը նշեց, որ երկրորդ բացահայտումը քրեական ոստիկանության օպերատիվ տեղեկատվության արդյունք էր եւ թմրանյութը հայտնաբերվել էր ծամոնների մեջ։ Ռուստամ Բադասյանն անդրադարձավ նաեւ այս տարվա առաջին երամսյակում խոշոր հարկատունների ցանկի առաջին տեղում հայտնված Mobile Center ընկերությանը։ Ըստ նրա, ընկերությունը ցանկի առաջին հորիզոնականում էր, որովհետեւ ավելացած արժեքի հարկով մուտքեր ուներ։ Բայց ԱՀՆ պետական բյուջեից վերադարձվող կամ հաշվածվող հարկատեսակի, այսինքն իրենք ներմուծումը անում են, ԱՀՆ վճարում են, հետո երբ որ վաճառում են մեկ այլ սուբյեկտի, որը արտահանումն է անում, ըստ էության ստացվում է, որ դուք մի սուբյեկտի վիճակագրությունն եք տեսնում։
Նրա խոսքով ամբողջ շղթան տեսնելու դեպքում այդ ընկերությունը ցուցակի առաջին հորիզոնականում չէր հայտնվի։ Մեր մտքն այնքանով, որ այն մեթոդաբանությունը, որով մենք հրապարակում ենք, չենք փոփոխում, բայց այդ փոփոխելն է ամեն անգամ մեկ այդպիսի տարանկալումներ լինելու։ Դրա համար վերջի ցուցակը առաջի կիսամյակի, որ հրապարակել ենք, նաև այդտեղ հատուկ նախադասություն կա, որ եթե այդպիսի իրավիճակներ են լինում, դիմեք մենք պատասխան։ Բադասյանը հավելեց, որ Mobile Center-ն իր վճարած հարկերով որևէ կերպ համադրելի չէ, օրինակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կամ այլ խոշոր ընկերությունների հետ։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանի գլխավորած պատվիրակությունը Լոնդոնում մասնակցել է ցամաքային պատերազմավարման հարցերին նվիրված ամենամյա համաժողովին, որի նպատակն է ուսումնասիրել պատերազմավարման ցամաքային տիրույթում առկասպառնալիքները եւ դրանց դիմագրավման ուղիները։ Ասրյանը հանդիպել է նաեւ բրիտանական բանակի գլխավոր շտաբի պետ գեներալ Ռոլանդ Ուոքերի հետ, քննարկվել են երկու պետությունների միջև պաշտպանության ոլորտում առկա գործակցության հնարավորությունները։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը լուրիսի 31-ին այցելել է Արագած ընկերություն, որը զբաղվում է ռազմական և պաշտպանական տեխնիկայի արտադրությամբ։ Ընկերությունը մասնագիտացած է ռազմական կիրառման էլեկտրոնային սարքերի նախագծմամբ, մշակմամբ և սերիական արտադրությամբ։ Ընկերության ղեկավար Հովհաննես Ղարիբյանի ուղեկցությամբ նախարարը շրջել է ընկերությունում, ծանոթացել վերջին շրջանի բարեփոխումներին և արտադրական ծավալներին։ Քննարկվել են արտադրական տարածքների ընդլայնման և նոր ենթակառուցվածքների ստեղծման հնարավորությունները։ Գործադիրի այսօրվա որոշումներից մեկով փոփոխություններ են նախատեսվել ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում։ Մյուս որոշումը վերաբերում էր վերակառուցման և զարգացման միջազգային բանկի կողմից Հայաստանին 40 միլիոն դոլարի վարկի տրամադրմանը։ Ֆինանսական այդ միջոցներով նախատեսվում է վերակառուցել Շահումյան 2, Մարաշ և Եղեկնաձորի ենթակայանները։ Հայաստանում նոր ատոմային էներգաբլոկի կառուցման ծրագրի կառավարման նպատակով ատոմային նոր էներգաբլոկի կառուցում փակբաշնետիրական ընկերություն կստեղծվի, որոշումն ընդունվեց կառավարության նիստում։ Ընկերությունը պետք է ուսումնասիրություն անցկացնի բոլոր նոր առաջարկվող ատոմակայանների տեխնոլոգիաների և տեխնիկատնտեսական հիմնավորումների միջև։ Տեխնոլոգիայի ընտրության և կայանի կառուցման նախապատրաստական փուլում կազմակերպությանն անհրաժեշտ կլինի 800 միլիոն դրամ տարեկան բյուջե։ Վերակառուցման և զարգացման միջազգային բանկը Հայաստանի էներգետիկան ցումն ապահովող ծրագիր վարկային համաձայնագրի շրջանակներում 40 միլիոն դոլարի վարկ կտրամադրի Հայաստանին։ Կազմակերպությունը առաջարկում է ստեղծել ատոմային էներգիայի միջազգային գործակալության կողմից առկա ուղեցույցի հիման վրա, այսպիսի ուղեցույց կա և երկրների մեծ մասը այս ուղությամբ հենց շարժվում են, սկզբնական փուլում ստեղծում են այսպիսի ընկերություն, որն էլ մնացած ամբողջ գործընթացը, պրոցեսը շարունակվում է։ Գործադիրի հաջորդ որոշման փոփոխություններ են նախատեսվում ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում։ Առաջարկվում է համապատասխան իրավական հիմքեր ստեղծել ռազմաարդյունաբերական քաղաքականության հիմնական սուբյեկտների, իդեմս կառավարության և ռազմաարդյունաբերության ոլորտում պետական լիազոր մարմնի նշված ոլորտում իրենց գործունեության պատշաճ իրականացման համար։ Մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ հաճախ կատարողականի ցածր լինելը և այն միջոցները, որոնք հատկացված են ԳՓԿ մասով, չեն ծախսվում ամբողջությամբ, որովհետև շատ հաճախ ընկերությունների մի մասը անհրաժեշտություն չեն ունենում գիտական, ուրեմն կտորից օգտվելու, և ցավոք սրտի սա ըստ էության ամբողջ ծրագրից թեկուզ մասամբ օգտվելու հնարավորությունը բացառում է այդ ընկերությունների համար։ Մենք ուզում ենք չկունացնել այս համակարգը։ Կառավարությունը հաստատեց նաև սպանդանոցային ծառայություն մատուցող տնտեսվարողների աջակցության ծրագիրը։ Այն նպատակ ունի խթանել սպանդանոցային սպանդը, կայացնել սպանդանոցները որպես լոգիստիկ կենտրոններ, ստեղծել հավասար մրցակցային պայմաններ շրջանառության և ավելացված արժեքի հարկ վճարող սպանդանոցների համար, ավելացնել սպանդանոցների կողմից մսեղիքի իրացման շրջանառության ծավալները և բարելավել ազգաբնակչությանը որակյալ և անվտանգ խոշոր եղջերավոր կենդանիների մսեղիքի մատակարարման գործընթաց։ Նախագծով առաջարկում ենք մինչև 2027 թվականի դեկտեմբերի 30-ը ԱՀ վճարվող համարող խոշոր եղջերավոր կենդանիների սպանդանոցային մորթ իրականացնող տնտեսվարողներին նախագծով սահմանված ընթացակարգի համաձայն տրամադրել հաշվետու ժամանակաշրջանում սպանդանոցային գործունեության արդյունքում խոշոր եղջերավոր կենդանիների սպանդից ստացված մսեղիքի իրացման ԱՀ-ով հարկման օբյեկտ համարվող գործակների համար հարկման բազայի նկատմամբ հաշվարկված ԱՀ-ի գումարների և խոշոր եղջերավոր կենդանիների ձեռքբերման ԱՀ-ի հաշվանցվող պակասեցվող գումարների դրական տարբերության 75%
տոկոսի չափով աջակցություն։ Մեկ այլ նախագծով առաջարկվում է խաղողի մթերումներ իրականացնող տնտեսվարողներին տրամադրել բյուջետային երաշխիքներ ու հնարավորություն ներգրավելու լրացուցիչ վարկային միջոցներ ընթացիկ տարվա խաղողի մթերումների գործընթացն ապահովելու նպատակով։ Իսկ պտուղ բանջարեղենի մթերումներ իրականացնող վարկառուներին հնարավորություն կտրվի տրամադրվող վարկերից բացի ներգրավելու լրացուցիչ վարկեր պտուղ բանջարեղենի վերամշակումից ստացվող պատրաստի արտադրանքի փաթեթավորման տարաների ձեռքբերման համար։ Խաղողի մթերումների գնումների նպատակով տրամադրվող վարկերի գծով տնտեսվարողների մոտ ապահովման միջոցի ոչ բավարար մակարդակի դեպքում կառավարությունը 24 թվականի օգոստոսի 1-ից մինչև 24 թվականի դեկտեմբերի 30-ը տրամադրում է մինչև 50% չափով բյուջետային երաշխիք, բայց ոչ ավելի, քան 23 թվականին արտահանված արտադրանքի արժեքը։ Սա ևս մեկ աջակցություն է խաղողի մթերումներ իրականացնող տնտեսվարողների հոգսը թեթևացնելուն։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Ապահովագրական համակարգը կներդրվի փուլային տարբերակով 3 տարիների ընթացքում, այդ մասին կառավարության ըստից հետո լրագրողներին ասել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նա նաև անդրադարձել է իր հնարավոր պաշտոնակությունների մասին լուրերին։ Առողջապահության սանիտարական նոր ընդունված նորմերով բուժաշխատողներին արգելվում է երկար եղունգներ ունենալ և զարդեր կրել։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում անդրադարձել է այդ նորմերին և նշել, որ Հայաստանում առողջապահական համակարգը դինամիկ, արագ և նկատելիորեն զարգանում է։ Այո, մեզ համար բժշկության և առողջապահական համակարգի զարգացման մեջ նաև որակի շատ կարևոր են հիգիենիկ կանոնները։ Ամեն բան ծվերի դեմ պայքարը, որ ասենք բժշկի գրպանը փոխտնել չլինի։ Բոլոր պայքարները կարևոր են, այդ թվում նաև հիգիենայի նկատմամբ ուշադրությունը։ Ինչ վերաբերում է իր պաշտոնանկության մասին լուրերին, Ավանեսյանը նշեց, որ դեղին մամուլի ամենշաբաթյա հրապարակումներին չի պատրաստվում արձագանքել։ 2022 թվականին առողջապահության նախարարությունն առաջարկել էր առևտրի և ծառայությունների մասին օրենքում լրացումներ կատարել, որի համաձայն հանրային սննդի օբյեկտներում պետք է արգելվեր առանց սպառողի պահանջի սեղանին աղամաններ դնել։ Հակառակ դեպքում տնտեսվարողը կտուգանվեր 30,000 դրամով։ Օրենքը մինչև օրս չի ընդունվել, սակայն որոշ տնտեսվարողներ սեղաններից հեռացրել են աղամանները։ Այս առնչությամբ Ավանեսյանն ասաց. Ես ուրախ եմ, որ այդ նախագիծը ուրեմն մեծ արձագանք ստացավ, նաև մարդիկ անգամ չընդունված մեծ արձագանք ստացվեց և աշխատեց և որոշակի նաև մարդկանց մոտ արձանագրում եղավ, թե իրենք ինչքան աղ են օգտագործում իրենց ռացիոնի մեջ, և մենք շարունակաբար աշխատելու ենք մեր վարքագծային փոփոխության մեջ, որովհետև կներեք, որևէ մենք բոլոր քայլերին դիմում ենք մեր քաղաքացիների առողջությունը ապահովելու համար։ Կառավարությունը փետրվարին հավանություն էր տվել առողջապահության համապարփակ ապահովագրության ներդրման հայեցակարգին, ըստ որի 2027 թվականին Հայաստանի բոլոր քաղաքացիները պարտադիր առողջության ապահովագրություն կունենան։ Անահիտ Ավանեսյանը տեղեկացրեց, որ նախագիծն արդեն ուղարկվել է արդարադատության նախարարություն և նրանց եզրակացությունից հետո միայն այն կքննարկվի խորհրդարանում։ Նախարարը ներկայացրեց նաև, թե ովքեր են այն շահառուները, որոնց ապահովագրությունը սուբսիդավորելու է պետությունը։ Այսօրվա մեր պետական պատվերի շահառուները, առաջին, երկրորդ կարգի հաշմանդամները և ելի մի շարք սոցիալական անապահովության որոշակի միավոր ունեցող անձինք և այլն և այլն, այս խմբերը, որոնք որ հստակ կերպով նշված են օրենքում, սուբսիդավորվելու են պետության կողմից։ Եվ Վրաստանում, և Ռուսաստանում գործում է պարտադիր ապահովագրական համակարգը, և տարիներ շարունակ իրականացվում է այն աշխատանքը, որն այսօր փորձում է իրականացնել Հայաստանը, նկատել է նախարարը։ Նա նաև անդրադարձավ չգրանցված կամ դեղատոմսի բացակայությամբ դեղերի ազատ վաճառքին, վստահեցնելով, անում են հնարավորը ոլորտում վերահսկողությունն առավել արդյունավետ դարձնելու համար։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Այսօր առավոտյան Ոսկե Հասկ գյուղի առաջին փողոցի 4-րդ նրբանցքի տներից մեկում տեղի է ունեցել պայթյուն փլուզմամբ, ինչի հետևանքով երկու բնակիչ հոսպիտալացվել է, նրանց առողջական վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Փրկարարները փլատակներից դուրս են բերել երեխայի մարմին, շտապօգնության աշխատակիցներն արձանագրել են վերջինիս մահը։ Նախնական տվյալներով պայթյունը տեղի է ունեցել հեղուկ գազի բալոնից արտահոսքի պատճառով, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Անդրադառնալ թեմաների, Իրանի առաջարկով հուլիսի 31-ին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ է հրավիրվել պատճառը Պաղեստինյան Համաս արմատական շարժման քաղբյուրոյի ղեկավար Իսմայել Հանիեի սպանություններ։ Մի քանի երկրներ դատապարտել են նրա սպանությունը և մեղադրել Իսրայելին։
ՀԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալն էլ հայտարարել է, որ շտապ անդրաժեշտ են դիվանագիտական ջանքեր տարածաշրջանում խաղաղություն և կայունություն ապահովելու համար։ Իսկ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կրկին հանդես է եկել ռազմատն ելույթով։ Թեհրանում հրաժեշտ են տալիս Պաղեստինյան Համաս արմատական շարժման քաղ բյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեին, որը սպանվել էր տանը հրթիռային հարվածից։ Մինչև այդ հուլիսի 31-ին Իրանի առաջարկով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ է հրավիրվել, որի ժամանակ կարոյցի գլխավոր քարտուղարի տեղակալ Ռոզմարի Դի Կարլոն, տեղեկացնելով մերձավոր արևելքում տագնապալի զարգացումների մասին, շեշտել է, որ Իրանը Հանիեի սպանության համար մեղադրել է Իսրայելին։ Իրանի գերագույն առաջնորդը և մյուս բարձրաստիճան պաշտոնյաները խոստացել են վրեժ լուծել Համասի առաջնորդի մահվան համար, նախազգուշացնելով Իսրայելին կոշտ պատժի մասին։ Տարածաշրջանում Իրանի հետ միավորված տարբեր ոչ պետական զինված խմբավորումներ ևս սպառնացել են հակահարված տալ Իսրայելին, հավելել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալը։ Թույլ տվեք կրկնել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խոսքերը. Կոչ եմ անում բոլոր կողմերին առավելագույն զսպվածություն ցուցաբերել։ Սակայն հետս հետ է պարզ է դառնում, որ այս չափազանց զգայուն պահին միայն զսպվածությունը բավարար չէ։ Շտապ անհրաժեշտ են դիվանագիտական ջանքեր փոխելու հետագիծը և ուղի փնտրելու դեպի տարածաշրջանային խաղաղություն ու կայունություն։ Հրթիռների, անօթաչու թրչող սարքերի և այլ մահաբեր միջոցների կիրառումը պետք է դադարեցվի։ Ակտիվորեն պետք է աշխատել տարածաշրջանային դեեսկալացիայի ուղղությամբ շահ բոլոր երկրների երկարաժամկետ խաղաղության և կայունության։ Միջազգային հանրությունը պետք է աշխատի միասին կանխելու ցանկացած գործողությունը, որը կարող է հակամարտությունը շատ արագ վերածել լայնածավալ պատերազմի։ ՄԱԿ-ի խորհուրդը վճռորոշ դեր է խաղում այս հարցում։ Քայլեր կատարելու ժամանակն է։ Չինաստանի, Կորեայի, Ալժիրի, Մոզամբիկի, Իրանի և այլ երկրների ներկայացուցիչներ ՄԱԿ-ի խորհրդի նիստին դատապարտել են Հանիեի սպանությունը և մեղադրել Իսրայելին։ Իսրայելի ներկայացուցիչն էլ հայտարարել է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը հրավիրվել է իր բնորոշման բահաբեկչության թիվ 1 հովանավորի կողմից, որը պատասխանատու է տարածաշրջանում ամենասարսափելի բարբարոսությունների համար։ Թեհրանը Համասի և Հեզբոլահի միջոցով թիրախավորում է Իսրայելն ու նրա քաղաքացիներին ամեն կողմից։ Նախորդ շաբաթ անմեղ երեխաները ֆուտբոլ են խաղում Մաշդաշ Շամս քաղաքում, երբ Իրանի կողմից սնուցվող Հեզբոլահի հրթիռը սպանեց նրանցից 12-ին։ Որտեղ են Հեզբոլահի և Իրանի դատապարտող հայտարարությունները, հարցրել է Իսրայելի ներկայացուցիչը։ Ի դեպ, Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն էլ հայտարարել է, որ իրենք ցանկացած հարցակման հուշկու պատասխան կտան։ Իսրայելի քաղաքացիներ առջևում դժվար օրեր են սպասվում։ Բեյրութում հարվածից հետո սպառնալիքներ են հնչում բոլոր կողմերից։ Մենք միասնական ու վճռական ենք լինելու պատրաստ ցանկացած սցենարի։ Իսրայելը ծանր գին կպահանջի ցանկացած ագրեսիայի համար։ Ավելի վաղ Իսրայելի բանակը հայտարարել էր, որ ոչնչացրել է Լիբանանյան Հեզբոլահ շարժման առաջնորդ Սայեդ Հասան Նասրալայի խորհրդական Ֆուադ Շուքրին։ Մերձավոր արևելյան տարածաշրջանում ստեղծված գերլարված իրավիճակին անդրադարձել է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Համասը Միացյալ Նահանգների և Եվրոպական Միության կողմից ահաբեկչական կառույց է ճանաչվել։ Ես չեմ կարող կանխատեսել, թե վերջին իրադարձությունները ինչ ազդեցություն կունենան հետագա զարգացումների վրա։ Տարիների ընթացքում հասկացել են, որ կանխատեսումներով հանդես գալ պետք չէ։ Ամերիկացի դիվանագետը իսրայելցիներին և պաղեստինցիներին կոչ է արել շարունակել Գազայում հրադադարի վերաբերյալ բանակցությունները։ Հեղինակավոր Ռոյթերսն էլ գրում է, որ Իրանի բարձրաստիճան պաշտոնյաները կհանդիպեն Իսլամական Հանրապետության տարածաշրջանային դաշնակիցների հետ, քննարկելու այն քայլերը, որոնք կարող են ձեռնարկել Իսրայելի դեմ, Համասի առաջնորդի սպանությանն ի պատասխան։ Նարեկ Արուշանյան, Free News, Ազատ Լուրեր։ Շարունակում ենք թողարկումը։ Անկարայի օդանավակայանում Ռուսաստանի, ԱՄՆ-ի և այլ երկրների միջև տեղի ունեցել գերիների փոխանակման ամենամեծ օպերացիան։ Ըստ Անադոլու գործակալության 7 տարբեր երկրների բանտերից 26 անձ է փոխանակվել, 10 պատանդ, այդ թվում 2 երեխա տեղափոխվել է Ռուսաստան, 13-ը Գերմանիա, 3-ը ԱՄՆ։ Միջազգային նյուս լուրերը կարող եք դիտել տեսաշարով։ Եվրահանձնաժողովը հրաժարվել է շտապ խորհրդակցություններ անցկացնել Կիևի կողմից Հունգարիային և Սլովակիային ռուսական նավթի մատակարարումների արգելափակման վերաբերյալ։
Հանձնաժողովի ներկայացուցիչը Բրյուսելում լրագրողներին ասել է, որ ԵՄ էներգետիկ անվտանգության համար հանձնաժողովը որևէ սպառնալիք չի տեսնում, ուստի կարծում է, որ հրատապ խորհրդակցությունները անհրաժեշտ չեն։ Նա նաև հիշեցրել է, որ Հունգարիան և Սլովակիան պետք է փուլ առ փուլ հրաժարվեն ռուսական նավթից։ Ավելի վաղ Սլովակիան և Հունգարիան միջնորդության համար դիմել էին Եվրահանձնաժողովին, քանի որ Ուկրաինան դադարեցրել է ռուսական Լուկոյլ ընկերության նավթի մատակարարումը։ Հնդկաստանի հարավային Կերալա նահանգում սողանքների հետևանքով զոհերի թիվը հասել է 277-ի։ Երկու օր տևած հորդարատ անձրևներից հետո 4 ժամվա ընթացքում 3 սողանք է տեղի ունեցել։ Դեպքի վայրում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները, որոնց ներգրավված են զինվորականներ, ռազմաօդային ուժերի տեխնիկա և որոնողական շներ։ Սողանքները քանդել են բազմաթիվ տներ, ավերել ճանապարհներ ու կամուրջներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ Քամալա Հարիսը մեղադրել է նախընտրական մրցավազքի իր գլխավոր մրցակցին Դոնալդ Թրամփին անհարգալից վերաբերմունքի և պարակտում սերմանելու փորձերի մեջ։ Դոնալդ Թրամփը ելույթ է ունեցել Սևամորթ լրագրողների ազգային ասոցիացիայի տարեկան հանդիպմանը, և դա պարակտման և անհարգալից վերաբերմունքի նույն հին ցուցադրությունն էր, ասել է դեմոկրատ Հարիսը Տեքսասի Հյուստոն քաղաքում Սևամորթ ուսանողների կողմից կազմակերպված միջոցառմանը։ Ի դեպ, Դոնալդ Թրամփը Հարիսին մեղադրել է Սևամորթ ներկայանալու մեջ։ Ըստ նրա, Հարիսը միայն վերջերս է սկսել իրան Սևամորթ ներկայացնել։ Հարիսը մինչև վերջերս հնդկական ծագում ուներ, ես չգիտեի, որ նա Սևամորթ է, մինչև որ մի քանի տարի առաջ սևացավ, և հիմա նա ուզում է բոլորը մտածեն, որ ինքը Սևամորթ է, ասել է Թրամփը։ Ըստ The Wall Street Journal-ի, Ամերիկայի Միացյալ Նահանգները համաձայնել է Ուկրաինա ուղարկած F-16 կործանիչները զինել հրթիռներով և ժամանակակից այլ զինատեսակներով։ Պարբերականը նշում է, որ մինչև այժմ Ուկրաինա մատակարարվող կործանիչների համար մարտական տեխնիկայի հարցը մնում էր չլուծված։ Սպիտակ տունը Կիև կտեղափոխի հակառադարային հրթիռներ։ Ուկրաինան F-16-երի համար կստանա նաև այլ ժամանակակից զենքեր, թե կոնկրետ երբ կսկսվեն մատակարարումները չի նշվում։ Վրաստանում օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի ընդունման պատճառով Վաշինգտոնը դադարեցնում է Թբիլիսիին աջակցության ծրագիրը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարը հիշեցրել է, որ մայիսի 23-ին Վրաստանի կառավարության գործողություններից հետո ամերիկյան կողմը հայտարարել է երկկողմ գործակցության վերանայման մասին։ Այդ որոշման պատճառով Միացյալ Նահանգները կասեցնում է մոտ $95 միլիոն աջակցությունը, որից օգտվում էր Վրաստանի կառավարությունը, նշել է Էնթոնի Բլինքենը։ Նրա խոսքով կառավարության հայտարարությունները կեղծ և անհամատեղելի են Եվրամիության և ՆԱՏՕ-ի անդամակցության նորմերի հետ։ Չնայած դրան, շարունակում են աջակցությունը Վրաստանի ժողովրդին օգուտ բերող ծրագրերին, մանրամասնել է Բլինքենը։ Հրաձիգել Միրա Կարապետյանն ու լողորդ Վարսենիկ Մանուչարյանը Փարիզում հյուրընկալվել են Հայաստանի տանը, որտեղ հանդիպել են մարզասերների և հայ համայնքի ներկայացուցիչների հետ, նրանք ամփոփել են օլիմպիական խաղերում իրենց մրցելույթները։ ԿԳՄՍ-ի փոխնախարար Կարեն Գիլոյանն էլ Փարիզում հանդիպումներ է ունեցել Ղազախստանի սպորտի նախարարի հետ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը հանդիպել է ՀՖՖ տեխնիկական կենտրոնում հավաք անցկացնող հունարոմյական ոճի ըմբշամարտի Հայաստանի հավաքականի անդամների հետ։ Մելիքբեկյանը ֆուտբոլի Հայաստանի հավաքականի անվանական մարզաշապիկներ է նվիրել Սլավի Գալստյանին, Մալխա Սամոյանին և Արթուր Ալեքսանյանին, որոնք կմասնակցեն Փարիզի 33-րդ ամառային օլիմպիական խաղերին։ Փարիզ 2024-ում օգոստոսի 6-ին մրցակոր դուրս կգան աշխարհի չեմպիոն Եվրոպայի առաջնությունների եռակի ոսկե մեդալակիր Մալխա Սամոյանը և օլիմպիական խաղերի ոսկե արծաթե բրոնզե մեդալակիր աշխարհի քառակի և Եվրոպայի 7-ակի չեմպիոն Արթուր Ալեքսանյանը։ Հաջորդ օրն էլ պայքարի մեջ կմտնի Սլավի Գալստյանը։ Հայաստանի օլիմպիական հավաքականի անդամներ Հրաձիգ Էլմիրա Կարապետյանն ու լողորդ Վարսենիկ Մանուչարյանը հյուրընկալվել են Փարիզում գործող Հայաստանի տանը, հանդիպել երկրպագուների և հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Հանդիպմանը ներկա են եղել նաև Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Կարեն Գիլոյանը և Ֆրանսիայում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Հասմիկ Տոլմաջյանը։ Ինչ կարողացա արեցի, հուսանք հաջորդ օլիմպիական խաղերին ավելի լավ կլինի։ Չեմ կարծում, որ ինչ-որ բան խանգարել է արդյունք ցույց տալու համար, որովհետև ընդհանուր աշխարհի մակարդակով, աշխարհի տեսանկյունից արդյունքը ցածր չի։ Առաջի մի քանի սերիաս ցածր են եղել, բայց դրա մեջ էլ կա լավ բան, որ ես մինչև վերջին վարկյան պայքարել եմ ու
այդ ցածր արդյունքները հետո շատ ավելի բարձրներով կարասել հետ եմ վերել, ուղղակի միջա վերջան հետ վերել։ Վարսենիկ Մանուչարյանը չէր հաղթահարել 100 մետր բատերֆլայի որակավորման փուլը, իսկ Էլմիրա Կարապետյանը 10 մետր օդամղի ճատրճանակ մրցաձևում դուրս չէր եկել եզրափակիչ։ ԿԳՄՍ նախարարի տեղակալ Կարեն Գիլոյանը Փարիզում հանդիպել է Ղազախստանի սպորտի նախարար Երմեկ Մարժիկբայևի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են երկու գործակցության հեռանկարները, նախանշվել ուղղությունները, մասնավորապես համատեղ ուսումնամարզական հավաքների, սեմինարների կազմակերպման առումով։ Գիլոյանը հանդիպումներ է ունեցել նաև Ուզբեկստանի սպորտի նախարար Աթխամ Իկրամովի, Տաջիկստանի և Ղրղստանի սպորտի ոլորտը համակարգող պաշտոնյաների հետ։ Ծանրամարտի Հայաստանի հավաքականի անդամները Փարիզում պատրաստվում են 33-րդ ամառային օլիմպիական խաղերում իրենց մրցելույթներին։ Հայ ծանրորդները Ֆրանսիայի մայրաքաղաքում քրտնաջամ մարզումներ են անցկացնում։ Փաշի Կալավերդյանի գլխավորած հավաքականի անդամները պայքարը կսկսեն օգոստոսի 9-ից։ Առաջինը մրցահարթակ դուրս կգա Անդրանիկ Կարապետյանը։ Հաջորդ օրը մեդալների համար կպայքարեն նաև Գարիկ Կարապետյանը և գերծանր քաշային Եվրոպայի գործող չեմպիոն աշխարհի գավաթակիր Վարազդատ Լալայանը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Վիոլաջուր ընկերությունը իր պարտադիր կապիտալ աշխատանքների ծրագրով Սարի թաղի հյուսիսային հատվածի ջրամատակարարման ցանցի վերակառուցման համար ներդրել է 437.5 միլիոն դրամ։ Ընկերությունը թաղամասի 980 բաժանորդի համար կառուցում է մոտ 8 կիլոմետր ջրագիծ։ Աշխատանքների ավարտին հնարավոր կլինի տնտեսել վարկյանում 20 լիտր ջուր, որն էլ կուղվի այլ թաղամասեր։ Դիտեք այս մասին պատմող տեսանյութը, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս ցտեսություն։ Ապտույտ այս ճանապարհը տանում է դեպի Երևանի հնագույն թաղամասերից մեկը՝ Սարի թաղ։ Էրեբունի վարչական շրջանի այս թաղամասում մարդիկ սկսեցին բնակություն հաստատել մեծ հայրենադարձության շրջանում։ Կառուցվեցին տներ, դպրոց ու մանկապարտեզ։ Կյանքը թաղամասում աստիճանաբար սկսեց աշխուժանալ։ Իրենց կենցաղային հարմարությունները լավագույնս ապահովելու համար Սարի թաղցիներն իրենց ուժերով սկսեցին նաև ջրագծեր անցկացնել, և արդյունքում թաղամասի ջրամատակարարման համակարգը դարձավ խառնի խուռն և անկայուն։ Երբ Վիոլիա ջուր ընկերությունը ստանձնեց Հայաստանի ջրամատակարարման համակարգի սպասարկումն ու կառավարումը, Երևանյան այս թաղամասում ևս ի հայտ եկան բազմաթիվ խնդիրներ, իսկ դրանց լուծման համար ժամանակ, ֆինանսական ներդրումներ և Վիոլիա թիմի վճռականություններ անհրաժեշտ։ Եվ ահա արդեն այս տարի Վիոլիա ջուր ընկերությունն իր պարտադիր կապիտալ աշխատանքների ծրագրով, ներդնելով 437.5 միլիոն դրամ, սկսել է Սարի թաղի հյուսիսային հատվածի ջրամատակարարման ցանցի վերակառուցումը։ 980 բաժանորդի համար կառուցում է մոտ 8 կիլոմետր ջրագիծ։ Ինչի Սարի թաղը, որտեղ այստեղ անկանոն կառուցված ջրագծեր է, ամեն մեկը կամայական ձևով քաշել է տարածքների մեջով, չեն կարող համակարգը սպասարկենք։ Դեռևս 30 տարի առաջվա, 50 տարի առաջվա կառուցած ցանց է, այստեղ վթար վերացնելը մի քիչ բարդ է, որովհետև փողոցները նեղ է, երկու տեխնիկա իրար հետ հնարավոր չի լինում մտցնել, իսկ մի տեխնիկայի դեպքում ասենք կողքը պետք է հետից կարվի, որը դժվարացնում է վթարը վերականգնողական աշխատանքները։ Մի կողմից ջրագծերն անցնում են անհատական տնատիրությունների տարածքներով և առկա են բազմաթիվ ապօրինություններ, մյուս կողմից բաշխիչ ցանցի քայքայվածության հետևանքով շահագործումն ու սպասարկումներ դարձել անհնար, իսկ այս ամենի արդյունքում թաղամասում վարկյանում կորում է 20 լիտր ջուր։ Հին մետաղական խողովակներ են, շատ մաշված վիճակում է, տեղ-տեղ զոդում հնարավոր չի իրականացնել, քրքրված ցանց դարձած խողովակա, որը վթարի դեպքում փոխարինում ենք մի քանի մետրով, ասենք 5 մետր փոխարինում ենք 20 մետր տեղ կա, որպեսզի կարողանանք այդ մաշված խողովակը առողջ տեղ գտնենք մաշված խողովակը վերակառուցելու համար։ Մենք նոր ցանց ենք կառուցում Սարի թաղի համար, որի ավարտից հետո ստեղ ջրամատակարարման վթարներ, գրաֆիկի խախտում ոչ մի բան չենք ունենալու, ունենալու ենք իդեալական նոր փողոցներով տարվող ջրագծեր, որը ընկերության կողմից նաև
հեշտ կլինի սպասարկել եւ շահագործել։ Աշխատանքների ընթացքում ասֆալտը քանդելուց հետո ի հայտ են գալիս բազմաթիվ գաղտնի վթարներ։ Շինարարները դրան ժամանակավոր լուծում են տալիս կանխում ջրի կորուստը։ Մյուս կողմից էլ փողոցների նեղ լինելու պատճառով միաժամանակ հնարավոր չի լինում գործի դնել ամբողջ շինտեխնիկան։ Այսքանով հանդերձ աշխատանքներն իրականացնող կապալառու կազմակերպությունը նախատեսում է ժամկետից շուտ ավարտել աշխատանքները։ Մոտավորապես կառուցվել է 2800 մետր խողովակ տարբեր տրամագծի հարթությունները միայն վթարներն են, որ բնակիչները չգիտեն որտեղով է գնում ջուրը եւ կոյուղին, քանի որ 60 թվից կառուցված գծա նույնը կոյուղին, ընդամենը դա է բարձությունները, ինչը որ վթարվում է, կառուցում ենք, վերանորոգում ենք, որպեսզի ոչ մեկ ոչ մի վնաս չկրի։ Այս պահին փողոցներով դեռ միայն գլխավոր ջրատարն են անցկացնում, հետո արդեն կսկսեն տնային միացումներն ու մյուս աշխատանքները։ Համարյա մեծ մասը ինչ որ դժվարություններ կան, կառուցվել է մնում է գլխավոր ջրատարը, որը որ 315 տրամագծի խողովակա, դա պետք է Դավիթ բեկ փողոցով անցկացվի եւ Սարիթաղի ներսում գլխավոր ճանապարհով։ Իրականացվող աշխատանքները բարդ են ու դժվարին, սակայն կանխատեսելի արդյունքը ոգևորում է բոլորին։ Ավարտեին Վիոլյան թաղամասում կունենա կառավարելի Բաշխիչ ցանց եւ մեծ ջրաքանակի տնտեսում, որն էլ կուղվի մայրաքաղաքի այլ թաղամասեր։ Նշեմ, որ այս թաղամասում ջրամատակարումը իրականացվում է սամովազ գրաֆիկով, գրաֆիկի շեղում չենք տալի, սակայն ավել ջրաքանակով։ Շին աշխատանքներից հետո ավել ջրաքանակը կուղենք Երևանի մեկ այլ թաղամասի։ Քաղաքային, հատկապես Երևանի եւ գյուղական շատ բնակավայրերի Բաշխիչ ցանցերի անմխիթար վիճակի մասին ընկերությունը բազմիցս է բարձրաձայնել։ Ճիշտ է, Վիոլյան քայլ առ քայլ գնում է ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգում արկախնդիրների լուծման հետևից, սակայն ընկերության պարտավորությունը վարձակալության պայմանագրի 15 տարիների համար սահմանափակված է 45 միլիարդ դրամի պարտադիր կապիտալ աշխատանքների ծրագրով, որը նախատեսված է սպասարկման ամբողջ տարածքի՝ Երևանի 45 քաղաքային բնակավայրերի եւ 334 գյուղական բնակավայրերի համար։ Իսկ համակարգի խնդիրների արմատական լուծման համար շոշափելի եւ շարունակական կապիտալ ներդրումներ են անհրաժեշտ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։